վիճակը եւս տեյցան ապահովել իր տեղը առաջին ոչ շարքում շատ լավ փոխանցում էր եւ վրիպում է տանգավոր է եւ հարված կլինի թե ոչ Արման Ասլանյանը երկար սպասեց ավելի շատ Շիրակն է հակագրում բավականին վտանգավոր է հարված եւ փրկում է Վիմեր Չատին իր Հիմա շատ վտանգավոր ակագրով 3-1-ի դեմ նոան ակագրով է փոխանցում արված եւ Սեվոլոդ Երմակովը երևի արդեն 5-6-րդ անգամ է Ուգանային կամ ընդհանրապես ստանդարտ իրացնում Մալաքյանը արված եւ գոլ լավ գրոյեր հիմա շատ լավ փոխանցում է եւս մեկ շանս ունի Շիրակը գոլ խփելու փոխանցում Հարված դարպասին ուշացած հարված էր եւս մեկ հարված այստեղ արդեն Շիրակը ցույց չի տալիս կազմերը Թվարկեմ ներկայացնեմ եւ Ոնային Նոյի համար Շիրակը 3 անկյունային է իրացել խաղից դուրս վիճակ չկա Մորիկոնեն մենմենակ է դուրս գալիս հարված եւ Վիմեր Չատին փրկում է եւս մեկ հնարավորություն Ասլանյան արդեն պաշտպանները նահանջել ինքնուրույն է տեղաշարժվում Էրվից հարված Դա քրքիր գրոյեր, բայց գրոյեր Նենադովիչ հարվածում է ուրոշ Նենադովիչը։ Իս փոխարինեց Դավիթ Մանոյանն է ստանում գնդակը Կոնե, Կոնեն Մալաքյանն ու Մանոյանն են։ Գրում, բայց փոխանցում հետևում է աչ եւ հարված գոլ։ Դժվար էլ կլիներ միանգամից այսպես Շիրակի դաշտում աչքի ընկնել, հիմա կարող Եվս մեկ շանս ունի նոան արված դարպակ դեպ շատ գեղեցիկ կոմբինացիա եւ 3-0 է դառնում Աշիվը սա իհարկե